Narekin hasnume barevik. Lava se zice. Narekin barevik. Nai. Nai narekin ce. Nai, ești ghitesc în cea. Ești în cea. Hagalika. Dar ești în hagalika. Vor să imanați, dar ești în hagalika. Ai să hagaliki vrea, ai să ești QR code ca. Pahumez herahos vrea. U inca batmuma vor, inca inci hagalika vor tegița, inci hairianic nercaiați num, cognaki e cam utca, cica, ban, amen inci imanumez, bare cam, hare van, inci asidum ban. Ai pentru barevic hagalik nerunenc meng. Șnorha vor narec. Șnora caluțun, anin e narekin, de ies narekin, u barevicin verțnem, u genanc meng spasa straha. Șat ce carotec. Șat ce carotec. Șat ce carotec. Gândul meu, vai. Hai sunt. E urmat de nici că trebuie. Apa n-a picat. Hai, am pot la așa ta încă ce asta. E că ne regresa. Nu Մեր գործընկեր Ատ Մարտինան պատրաստել է մեզ համար եւ ձեզ համար նորույթ արաբիկա։ Արաբիկա եւ ռոբուստա տարբեր համադրությամբ, ինչպես նաեւ սրճային ըմպելիքներ 3-ը մեկում։ Սուրճը թող ես խմեմ, մեկ էլ Հրանտ Արամիչը։ Իսկ քեզ համար Ատ Մարտինան պատրաստել է համեղ քաղցր եգիպտացորենով, ահա այս ձողիկները։ Բարևիկի նվերը դու արդեն ստացել ես բեմում, պարտադիր կպահես հեռախոսդ QR կոդի վրա, խաղալիքը կսկսի պատմել հետաքրքիր պատմություններ մեր հայրենիքի մասին։ Բարևիկ, ամեն ինչ սկսվում է մանկությունից։ Shopping City, ահա այս նվեր քարտով դու կարող ես գնումներ անել Shopping City-ում։ Խաղալիքներ, ջահեր, շինանյութ, տնտեսական ապրանքներ, չնայած այդ ամեն ինչը թող գնան մաման պապան գնեն։ Բացի դրանից դու կարող ես նաև այնտեղ սնվել։ Եվ իհարկե ամենահամեղ պահպաղակները մեզ համար պատրաստել է Նայրի Լենդը։ Պահպաղակների լայն ընտրանի, շոկոլադե փշրանքով, մրգային օշարակներով եւ խրթխրթան վաֆլիներով։ Փորձենք եւ վերհիշենք համը իսկական պահպաղակի։ Իսկ այսօր քեզ համար Նայրի Լենդը պատրաստել է ահա այս համեղ նվերը։ King Garden ժամանցային կենտրոնը մեզ տրամադրում է ահա այս նվեր քարտը։ Այն ընտանեկան ժամանցի կենտրոն է, որը կապահովի ոչ միայն փոքրերի, այլև մեծերի ուրախ ժամանցը, բա փոքրիկների համար էլ նախատեսված են հետաքրքիր խաղեր եւ շոու ծրագրեր։ Ահա այս նվեր քարտը։ Վերցրու։ Բարի ժամանց։ Արզնիկատ արդար գործընկերը առաջարկում է բարձրորակ կատնամթերքի լայն տեսականի։ Էլ կատ, էլ մածուն, թթվասեր, թան, ռեժան, չամիչով կատնաշոր, Պանի լայն տեսականի, ըմպելի եւ ուտելի յոգուրտներ։ Իսկ այս համեղ եւ օգտակար նվերը քեզ համար է։ Բոլորի կողմից շատ սիրված չոքսը քեզ համար պատրաստել է քաղցր նվերների տեսականի, կատնային շոկոլադե կենթանիներ եւ վաֆլիով ուներ։ Պատրաստված են բելգիական հումքով եւ սարքավորումներով։ Տուփերի մեջ կան արդեր խաղալիքներ, կենթանիների տեսքով ռետիններ։ Ռետիններից դու կարող ես ստանալ հավաքածու։ Եվ մաքսիմում միլկը քեզ ուղարկել է համեղ նվեր։ Համ քաղցր է, համ էլ օգտակար է։ Պարունակում է երեխաներին անհրաժեշտ վիտամիններ։ Մաքսիմում միլկը միակ տեղական արտադրանքի խտացած մթերքն է։